Դեմ եմ բոլոր քաղաքական ուժերին, ներկա, նախկին եւ օլիգարխիկ։ Մեզ փորձեցին լռեցնել, բայց մենք դարձանք ավելի բարձր ձայն։ Դեմ եմ շարժումը վերածվում է ժողովրդի ձայնը լսելի է կուսակցության։ Դեմ եմ քաղաքացիական շարժումը առաջացավ այն պահին, երբ բազմաթիվ քաղաքացիներ դիմեցին դեմ եմ շարժմանը, եւ դեմ եմ շարժումն էլ քաղաքացիների անունից բարձրաձայնեց նրանց հարցերը օրվա իշխանություններին, սակայն կրկին մերժվեց։ Այս անտեսված ձայնն էլ դարձավ մեր պայքարի եւ դիմադրության շարժիչ ուժը, հստակ հայտարարելով. «Մենք չենք համակերպվելու անարդարության հետ»։ Դա մերժման պատնեշն էր, որ առաջացրեց շարժումը որպես ժողովրդի անլսելի ձայնի պատասխան։ Ես դեմ եմ բոլոր քաղաքական ուժերին, թե ներկա, թե նախկին, թե օլիգարխիկ համակարգին, որոնք տարիներ շարունակ զրկել են ժողովրդին իր իրական ձայնից։ Այս դեմ եմ գաղափարն էլ հենց դարձավ պատճառը, որ ես հիմնադրեցի Ժողովրդի ձայնը լսելի է կուսակցությունը։ Այսօր ես պաշտոնապես հրավիրում եմ ժողովրդին, որպեսզի առաջադրվեք պատգամավոր Ժողովրդի ձայնը լսելի է կուսակցության համամասնական ցուցակով։ Աշխատավորից մինչև գիտնական, ուսուցչից մինչև բանվոր, շարժումը միավորում է բոլորին։ Այս հրավերս բացառիկ է մեր քաղաքական պատմության մեջ, քանի որ մինչ այսօր գրեթե բոլոր կուսակցությունները ձևավորվել են թայֆայական սկզբունքով, իրենք իրենցով եւ միշտ ասել են. «Ընտրեք մեզ»։ Իսկ ես այսօր չեմ ասում մեզ ընտրեք։ Ես ասում եմ. «Եկեք, առաջադրվեք, քանի որ ես ձեզանից մեկն եմ, դուք էլ մեզանից մեկն եք»։ Մենք չենք գալիս փողոցներով, միտինգներով կամ աղմուկով։ Մենք գալիս ենք քաղաքական ճանապարհով, միայն ընտրություններով, որպեսզի ժողովրդի ձայնը դառնա որոշման իրական ուժ։ Մեզ հետ կապ հաստատելու համար զանգահարեք նկարագրության մեջ տեղադրված համարով։ Ժողովրդի ձայնը լսելի է կուսակցություն, դեմ եմ քաղաքացիական շարժում։